Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հանրություն, իրապես ցանկացած խնդիր, որը հանրության հետաքրքրությունների դաշտումը պետք է պարզ, բաց և թափանցիկ կերպով քննվի, և եթե կան որոշակի հարցեր, դրանց պետք է տալ պատասխաններ։ Ես որպես քաղաքական ուժի կառավարող խմբակցության քարտուղար պետք է արձանագրեմ, որ մենք ունենք բավարար քաղաքական կամք ցանկացած հարցին տալ սպառիչ պատասխաններ, բայց բնականաբար այս ամենը արվելու է առանց էմոցիաների, առանց քաղաքական ենթատեքստերի և օբյեկտիվ քննության դաշտում։ Շատ հստակորեն կարող եմ ասել, որ այս քննիչ հանձնաժողովը իր բովանդակությամբ պետք է արտացոլի քննիչ հանձնաժողովին բոլոր գործառույթները, դրանով իսկ հանդերձ ես խորհուրդ կտամ նաև մեր ընդդիմադիր գործընկերներին զերծ մնալ քաղաքական երանգներից, որովհետև եթե մենք մտնենք այդ դաշտ, կարող է պարզվի, որ նույն հիմնադրամը տարիներ շարունակ նախկինում շատ ու շատ գումարներ է վատնել, շատ ու շատ մասնավոր ընկերությունների հայտնի չակերտավոր կներեք բարի համար ադկատների խողովակ է հանդիսացել, և ինչու չէ, կազինոներում խաղադրույքի հիմնական գումարն է հանդիսացել։ Ես այս պարագայում ուզում եմ ձեզ նշել, որ ցանկացած հարց, որը հանրության հետաքրքրում է, գտնվում է նաև մեր դիտարկման և մեր կարևոր վերլուծությունների պրիզմայի ներքո, և կարծում եմ, որ քվեարկությամբ դուք եւս մեկ անգամ կհամոզվեք, որ քաղաքական ուժի համար չկան այնպիսի հարցեր, որոնք կարող են դառնալ խոցելի։ Շնորհակալություն։